Սահմանապահ Սերժ և Բարձունի գյուղերի երեխաների ձմեռպափն ամենաիրականն է։ Ի տարբերություն տարածված կարճատիպերի, այս սահմանապահների ձմեռպափը գալիս է ոչ թե հեռավոր Լապլանդիայից, այլ օվկիանոսից այն կողմ գտնվող Կանադայից։ Արդեն 3-րդ տարին է, ինչ Կանադայի հայոց թեմը առաջնորդությամբ գերաշնոր Տեր Աբգար եպիսկոպոս Հովակիմյանի ամանորի շեմին դրամական օգնություն է ցուցաբերում փոքրիկ սահմանապահներին, թեթևացնելով նրանց ընտանիքների սոցիալական բեռը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Կանադայի հայոց թեմին նման աջակցության համար, որ արդեն որ 3-րդ տարին է մեր երեխաներին ուրախացնում են նմանատիպ աջակցություններով, նվերներով, գումարով, և շնորհակալություն Վայոց Ձորի թեմին, որ այս գումարները, այս նվերները հասցնում են տերերին, սահմանամերձ գյուղի երեխաներին։ Նոր տարի ձմեր պապի հետ տարի ջիու լինի թե ճիշտ քան թող ճամփեն զարդարի։ Ենք շնորհակալ, որ Կանադայի հայոց թեմը այսօր իր հեռավոր Ամերիկայից գումարով արվում մեր մանուկներին, սահմանամերձ գյուղի։ Ենք շնորհակալ ենք։